գլխավոր փորձը համաձայնագրի ստորագրումից առաջ 2019-ին Հայաստանում կանցկացվի աշխարհի ամենամեծ ՏՏ համաժողովներից մեկը։ Բոլոր կողմերի ստորագրությունները կան, սա նշանակում է, որ առաջիկա 4 տարիները պետք է լինեն լուրջ նախապատրաստությունների ու փորձերի տարիներ։ Ինովացիոն տնտեսության պլաններն այս տարի էլ առաջնային են, տեխնոլոգիական մեծ տոնին կառավարությունը խոստանում է աջակցել։ Այս նախաձեռնությունը նույնպես կհանդիսանա այն հիմնակարերից մեկը, որը հետագայում Հայաստանին այս ոլորտում աշխարհի քարտեզի վրա կամ աշխարհի վարկանիշային ցուցակում այս ոլորտի կբարձրացնի եւս մի քանի տեղով։ Մոտավորապես հենց այսպես WCIP-ն կանցկացվի նաև Հայաստանում 80 երկրների 2000-ից ավելի պատվիրակներ ցույց կտան ու կտեսնեն աշխարհի տեխնոլոգիաները եւ այդ ամենը կկազմակերպի Հայաստանը։ Why Armenia? Ինչու Հայաստան? Հայաստանը մեր տեխնոլոգիական միության անդամ է, ներկայացրեց հայտ։ Կա կարևոր չափորոշիչ, թե որքան լուրջ է երկիրը տրամադրված այս ոլորտն իր երկրում զարգացնելու։ Ջիմ Փոյզնատն իր հայ գործընկերներից արդեն լսել է հայկական տեխնոլոգիական ավանդույթների մասին, հենց գրավիչ հայտն էլ օգնեց ավելի շուտ կողմնորոշվել։ Տեղեկությունները հավաքել էր Հայկ Չոբանյանը, ամենագլխավորը հայկական ՏՏ ոլորտի մասին։ Երբ որ մենք նայում ենք մեր ուրեմն այդ ավանդույթին, ինովացիոն ավանդույթին, մենք հասկանում ենք, որ դա տպավորիչ է ոչ միայն մեզ համար, որպես հայեր, այլ աշխարհի համար։ Տեղեկատվական ընկերությունների ամենամեծ ասոցիացիայի կողքին ու միջոցառման կազմակերպման գլխավոր դերում կլինի նաև հայկական ՏՏ ընկերությունների ամենամեծ միությունը։ Կարան նոր թափ հաղորդի Հայաստանում ինֆորմացիոն եւ բարձր տեխնոլոգիաների զարգացմանը։ Սա եւ Հայաստանի ճանաչմանը աշխարհում որպես IT զարգացած երկիր։ Հենց վաղը կսկսվեն WCIT կոնֆերանսի նախապատրաստական աշխատանքները, համաժողովի տեղն ու վայրը որոշելուց հետո կսկսվեն բովանդակային պատրաստությունները։ Մանուիրիցյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։